Շնորհակալություն։ Չհարցրեցի հարցերի ժամանակ գրանցվել, ելույթով երկու նախադասություն ուղղակի ասեմ։ Պարոն Սարգսյան, խնդրում եմ, իրականում պարոն Ավանեսյանը շատ ճիշտ նկատառում արեց, մենք դուք նոր եք այդ վարչությունում շուրջ երևի մի տարի, բայց մենք արդեն 5-6 տարի այդ խնդրի մասին խոսում ենք, գոնե մեր խմբակցությունը, կանգնակների հարցը խնդրում ու պահանջում եմ, ի վերջո լուծեք։ Չգիտեմ, հասարակական կարգի պահպանման ծառայությունում լիքը աշխատակիցներ ունենք, կամ ճվոից վերջապես տենց ձեռքներս խփենք սեղանին, պահանջենք, որ ուղղակի անօրինական կանգնակներ չդնեն։ Արդեն ներողություն արտահայտած, բայց քիչ ամնում տանից ներքնաշորերը հանեն, իրանց դռների դիմաց դնեն, էլ դույլ, էլ ինչ-որ տուփեր, արկղեր, բոլոր հնարավոր ու անհնար գոյականները դրվում են այդ կանգնակների տեղում։ Սա մեկ, կենտրոնում խնդրում եմ, ի վերջո մենք ամեն անգամ գալիս խոսում, քննարկում, գնում ենք ու այդ էլի մնում է օդում։ Կենտրոնում լուծենք, փոքր կենտրոնում վարձույթով ու վաճառքով տրվող մեքենաների հարցը, որովհետև առանց այդ էլ աղետալի սոսկալի վիճակի կենտրոնում կանատեղի գտնելը։ Իսկ տենց բերում են 12,000 դրամ վճարում են, տենց թողնում ու գնում են մի ամբողջ տարի, այդ երկու։ Ու խնդրում եմ, սա չգիտեմ որքանով է մեր հետ առնչվում, ձեր հետ առնչվում, բայց երթևեկության ճանապարհային ոստիկանությունից ևս եթե հնարավորություն ունենք պահանջենք, աճ տանող գծերը չփակեն։ Սա ուղղակի երևի խոսում եմ, որ նաև ճանապարհային ոստիկանության աշխատակիցները կամ պարոն Կարապետյանը լսի, աճ տանող գծերը Խաչմերուկի եզրին որևէ մեքենա չկարավի։ Շնորհակալություն, խնդրում եմ վերնշված գոնե երկու հարցով զբաղվի քաղաքապետարանը։